Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն և միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Ողջույն հայկական աշխարհ։ Ամեն դեպքում ուզում եմ տեղեկացնել, որ այսօր դաժան երկու շաբթին է, ամեն դեպքում թե ուրախություն, թե տխրություն մի տեսակ խառնվել է իրար, բայց ամեն դեպքում իմ ներսում կա և ուրախություն, և տխրություն։ Տխրություն միայն նրա համար, որ այսօր կմնան 8 մասնակից, իսկ ուրախ եմ, որ մեկը դուրս է գալու։ Մի խոսքով, ես է չհասկացա, թե ինչ ասացի, հերթական վտակավոր երկու շաբթին է մեզ հյուր եկել։ Մենք ամփոփելու ենք մրցութային 4-րդ համերգի քվեարկության արդյունքները, ժողովրդական երգիչ 3 նախագիծն է Շահանթի եթերում։ Ես էլ մտամ շովարեցի։ Լավ։ Առաջին հերթին իհարկե ողջունենք նրանց, ովքեր ժպտում են, բայց ներքուստ շատ հուզված են։ Խոսքը իհարկե ժուրիի մասին չէ, այլ մեր շատ սիրելի 9 մասնակիցներ, ովքեր սպասում են հեռուստադիտողի դատավճռին։ Եվ ես հիմա մեծ սիրով, հպարտությամբ, բայց նաև թեթև տխրությամբ, որի մեծ սերկը կներկացնեմ մեր 9 մասնակիցներին։ Եվա Եգանյան, Մավր Մկրտչյան, Վարդուհի Գրիգորյան, Մասիս Հունանյան, Մոնիկա Նազարյան, Մելինե Խաչատրյան, Արման Խաչատրյան, Անի Հաջաթյան, Պետրոս Պետրոսյան։ Մի պա ինձ մոտ, քանի որ օլիմպիադան սկսվել է, ինձ մոտ օլիմպիական տրամադրություն է հիմա, այդպես սպորտսմեններին են, չէ, մի տեսակ հայտարարում։ Իսկ հիմա նաև ողջունենք մարդկանց, ովքեր ժպտում են, բայց ներքուստ վախենում են, վախենում են, որ հանկած հեռուստադիտողի վճիռը կարող է իրենց ցավ պատճառել։ Եվ այսպես երգչուհի, վերջին տվյալներով հաղորդավար, Ալա Լևոնյան։ Ալա, ասեմ, որ մի քայլ ամնացել, որ ավետի ոտի տակ քանդենք։ Իհարկե մենք այդ հարցով անպայման կշփվենք։ Ես ուրախ եմ, որ որպես հաղորդավար քեզ գտա, իհարկե երգիչ և լավմարդ, առավելևս գեղեցկու, ես քեզ վաղուց էի նշմարել, ու սենց իմ կյանքի պտիչկեն դրել էի, բայց հաղորդավար, էտի կարծում եմ հես այդ ծապերը մեկ անգամ ևս կասեմ, որ… Եվ իհարկե երգիչ, վերջին տվյալներով ձայնահարդար, Մխիթար Քեցյան։ Լավ, սելի բարեկամներ, հեռուստատող բարեկամներ, օպենյար, անց նրանք կդառնան 8-նյակ, թե ով է լքելու նախագիծը արդեն պարզ է։ Ես հիմա կասեմ նրա անունը։ Ասեմ, նախ վերիշենք ելույթները, խնդրեմ։ Ayağına bana şirket kalkan et. Sarıma
երորդ խումբ, երորդ խումբ, չորորդ խումբ կրունկ, որդուց ես գալից գեղեցիկ կրունկ, որ սորդի ձերից վիրավոր կրունկ. Ես ինձ դունում աշխար է, սրտացան, ինչ ելույթները վերհիշեցինք, իսկ հիմա բարսեղյանական հարց ուղված ժյուրին. Չեմ սիրում ես հարցը, բայց ամեն դեպքում մթոմ դուրս գալիս է, և ես դա արտասանում եմ ժպիտով. Հարգելի ժյուրի, ձեզ մոտ ինչ-որ բան փոխվեց, երբ որ դուք դիտեցիք արդեն համերգը եթերում? Մխիթար, ալան բեմում էր, դու կողքից էիք նայում, ես կուզենայի, որ դու կսկսեիք։ Ես անկեղծ ասեմ, իրոք որոշ բաներ փոխվեց ինձ համար, զարմանալի օրեն, բայց փոխվեց։ Հետաքրքիր էր, որ կային մասնակիցներ, որոնց մասին ես կարծիք էի ասել, հետո երբ որ եթերից նայեցի, զգացի, որ մի փոքր ավելի խիստ է իմ կարծիքը, կոնկրետ ասենք կապված մավրի ելույթի հետ, ընդեղ ես, եթե չեմ սխալվում, միտք էի հնչեցրել, որ 100%-ով գո, այդպես չեմ կարող ասել, որ լավ ես երգել, չէ, կարծեմ այդպես ասեցի, բայց ընդհանուր առմամբ ասեցի, որ գոհ եմ քո ելույթից, իսկ երբ որ հեռուստացույցով նայեցի ելույթը, անկեղծ պետք է ասեմ, որ շատ ավելի լավ էր ելույթը, ավելի տպավորված էի։ Ես ձեզ հետ ինչ-որ համաձայնեմ, ներողություն, որ ընդհատում եմ, իհարկե մավերի մոտ դա ավելի շատ է, և նաև կան մարդիկ, որոնց եթերը մի տեսակ չի կարողանում առայժմ տեղավորել ին մեջ, իմիջարդ ասեմ, մավր կարող է այստեղ շատ լավ է, բայց հեռուստատեսությամբ, չգիտեմ, ինչ-որ մի հատ մեծ բան ինձ որպես հանդիսատես խանգարում է, խնդրում են դրա վրա ուշադրություն դարձրու, եթե կհասցնես։ Լավ, ալա, խնդրեմ սիրելիս, դու բեմում էիր, իհարկե ամեն դեպքում կողքից էր նայում, բայց ուրիշ բան է, երբ որ նայում եք այդ ավելի մոտ է իրենց, ասեմ, որ ինձ համար կան մի քանիսը, որոնց ես համակրում եմ ավելի, ոչ թե որպես մարդ, այլ որպես երգիչներ, բայց նրանք, ումից ես սպասում եմ ավելին, և տեսել եմ դահլիճում դա, և լսել եմ, որ իսկապես այդպես է, հեռուստացույցով այդպես չի տպավորվում, ինչ-որ ոմանք, որոնք այդքան էլ ինձ համար այդպիսին չեն բեմի վրա, իրենք հեռուստացույցով ավելի լավն են երևում։ Ուղղակի ես ուզում եմ ասել, երեխիկ ջան, որ կարևորը իհարկե երգչի, երգիչ դառնալու համար ձայնն է, երգեցողությունն է, բայց հավատացեք, ձեզ համար եմ ասում, որ բեմը սիրում է արտիստիկ մարդկանց, բեմը սիրում է, ես չեմ ասում ավելորդ սեթևեթանք է պետք, բայց ձեր միջի էներգիան, աչքերը, փայլը, աչքերի խաղը, ժեստերը, դա են ուզում մարդիկ տեսնեն, մենակ լավ ձայն ունենալով և լավ երգը ճիշտ տեղ հասցնելով չի, ափսոսում եմ, որ ձեր նման, որևէ մեկի նման լավ երեխաները, լավ չասեմ դեռ երգիչներ, բայց կատարողները կարող են այդ բանի պատճառով կորցնել հանդիսատեսին, փորձեք գտնել ձեզ
Փորձեք, չի դեմ, ինչ ուզում եք արել, ինքներդ ձեզ գտեք, մենակ ձայնով ու երգելով չի, սա որպես ցավագին խորհուրդ եմ ասում, որովհետև ամեն անգամ հավատացեք, մեզ համար այնքան դժվար է հիմա այստեղ նստել, սպասել, թե ձեզնից որևէ մեկը նորից պիտի դուրս գա, դուրս մնա։ Դրա համար ուզում եմ ասել, զգուշ եղեք, միայն երգեցողությունը չի, որ պահում է, պահում է ամեն ինչը, փորձեք գտնել ինչ անեք, որ ավելի սիրվեք, որ ավելի շատ քվեարկեն ձեզնից յուրաքանչյուրի համար, այսքան։ Միջած ասեմ մեծ ընկերոջ խորհուրդ, որ շատ քիչ տեղեր կհանդիպեք, խնդրում եմ ամեն բառը կարողացեք մարսել եւ հաստատ համոզված եմ վերցնելու բան կլինի։ Ես էլ եմ ուզում ասել, որ ես էլ դիտեցի ու ամեն դեպքում մի բան հասկացա, որ բացակայում էին Ավետը եւ Լևոնը։ Ես ուղղակի այդ կարողացա նկատել։ Մեր Արսենը Գրիգորյան նաև մրոն։ Այո, Արսենն էլ էր բացակայում, ես կուզենամ ողջունենք Արսենին, որտեղ ինքը բարի նպատակներով երկե զորամասերով մեր լավ երգիչ երգչուհիների հետ համերգներ են մատուցում մեր հայ զինվորներին։ Ես խոսքով շատ շնորհակալ գործ է, ես իրանց սիրում եմ, ողջունում ենք, շնորհակալություն ձեր կատարած գործի համար։ Լավ, մի խոսքով անցնենք առաջ։ Փորձեմ նաև մի փոքր զրուցենք մեր շատ սիրելի մասնակիցների հետ, տեսնենք, թե ինչն է այս պահին անհանգստացնում նրանց։ Հո տեղ մեղ չի ցավում, ժողովուրդ ջան։ Ո՞ւմ մոտ է խոսափողը։ Թելի մավրը։ Եվա ջան, վերցրու։ Լավ ես։ Լավ եմ։ Ինչ որ բան փոխվել է, արդեն 4-րդ համերգն է, հա։ Ավելի վստահ ես դառը, թե չէ։ Իհարկե։ Հաստատ։ Այո։ Բայց ես չէի ասի, լուրջ եմ ասի, ամեն անգամ իհարկե մուտքդ գեղեցիկ է, ժպիտդ քեզ փրկում է, ժպիտդ պարում է դալջին, բայց դեռ եմ վստահությունը ամեն դեպքում, ես իմ չափով տեսնում եմ, որ դեռ չի երիկում։ Եթե մնամ, կաշխատեմ հաջորդ անգամ շատ ավելի վստահ լինեմ։ Է, բալես, եթե մնայինք, գիտես ինչեր կանեինք, եթե մնայինք։ Լավ, քո կարծիքով ո՞վ է դուրս մնալու։ Չգիտեմ։ Ամեն դեպքում եկի անուտուր։ Չէ, չեմ կարող։ Թեկուզ դուրս մնացածների անուտուր։ Լավ, փոխանցեք Մավրին։ Լևոն ջան, ես ինչ պրովոկացիոն հարց է։ Պրովոկացիոն հարցեր չի, դա կոնկրետ հարց է, որ յուրաքանչյուրիդ մտքում կա։ Չէ։ Յուրաքանչյուր համերգից հետո ես զգում եմ, որ ամեն մեկը առանձին, բայց ոչ մեկ դեռ այդքան ուժ չունի, որ ասի, այդ դու պիտի մնաս։ Պետք է ասեք, կարող էիր համար ասել։ Մավր, պիտի ասեք։ Ժամանակն արդեն։ Մավր, հետարքիր ֆենոմեն ունես, բեմում գերում ես, հեռուստատեսությամբ մի տեսակ սենց բան կա, դու քո համար պատճառը գտել ես, ի՞նչն է պատճառը, որ այդպես է։ Այստեղից հիացած դուրս են գալիս, գնում ենք տուն, հեռուստատեսությունը միացնում ենք, հանկարծ սենց միաց զգացողությունը, դու ապրել ես այդ զգացողությունը։ Ճիշտ ասած, այդքան էլ չէ։ Սովորի քեզ կողքից տեսնել, դա շատ կարևոր է։ Համաձայն ես ինձ հետ։ Միանշանակ։ Լավ, գոնե դու ասա, քո կարծիքով այսօր ովքեր կլինեն վտանգավոր գոտում։ Չէ, ինչքան էլ համոզեք, չեմ ասելու։ Տիազդի։ Խնդրեմ, գեղեցկուի, դու արդեն վտանգավոր գոտում եղել ես։ Այո, մի անգամ եղել։ Մեկ անգամ։ Մի քիչ կիսվի, ինչ կարող վտանգավոր գոտում։ Հուզմունք, անհանգստություն։ Իսկ գոնե մի ակտարդ երևակայությամբ տեսնում էր, որ կարող է դուրս մնաս։ Բնականաբար, եթե… Բնականաբար, իսկ եթե տեսնում էր, պատկերացնում էր քո հոգեվիճակը։ Հոգեվիճակս չէի պատկերացնում։ Լացելու ես։ Չեմ կարող ասել, ինչ զգամ այդ պահին… Էդ էլ կանես։ Հա, միանշանակ։ Հաստատ։ Իսկ կարող ես կոշիկը հանես։ Ոչ։ Չէ։ Հաստատ չես լացի։ Իսկ քո կարծիքով մասիսը կլացի։ Մասիսը միշտ ժպտում է։ Փոխանցեք մասիսին։ Մասիս ինձ թվում է, եթե դու դուրս մնաս, դու լացելու ես։ Ինչի՞։ Նու, դու չեմ զգում։ Որովհետև ամեն անգամ դու արդեն հայտնվել ես, չէ՞, մի անգամ վտանգավոր գոտում։ Այսօր երազում վտանգավոր գոտում էի։ Երազում վտանգավոր գոտում ես։ Ահա։ Երեք ես տեսե։ Չէ, մի օր առաջ։ Շաբաթօրը։ Ահա։ Լավ։ Չես եղել, հա, վտանգավոր գոտում։ Ինչքան հիշում եմ, ոչ։
ասեմ, որ շուտով կլնես, շատ շուտով, որովհետև ինչ-որ բան եք կոմոտ, որը արդեն ոչ մեկի ձեռք չի տալիս, չես զում հարցնես ինչ? Հետաքրքիրա. Հետաքրքիրա թե ինչ? Ինչ. Ճիշտ ասած չգիտեմ. Ում ես տեսնում վտանգավոր գոտում? Չեմ տեսնում ոչ մեկին, չեմ էլ ուզում տեսնում. Լավ, փոխանցի, մեկը չեղավ ասի. Ախ, Աստված ջան. Բարև, լավ ես. Ղափանցի կմենա մքացում, ում ես ում. Այո, քո հետ եմ խոսում, լես դրան այդ եմ զգում. Հիմա ես եմ մքացում, ու վտանգավ ու գոտում ես եմ ասում. Պատասխանելի հարց, չես հասկանում չի մաս, դա ես մաք ու ղափանցի լես ում խոսում, դե համար չես հասկանում. Լավ ես? Շատ լավ եմ. Մհացի լես ու ժողովուրդ մի պյան ասալի. Տայատի ատի ալալ է. Դա նշանակում է, սենց եղել ա, սենց էլ կմնա. Հա, ճիշտ թարգմանեցի։ Այո։ Ասեմ շատ երաշտական լեզու է, տալալի լա, լա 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 լա։ Լավ, գնանք առաջ մի քիչ, տուր, երկրորդ հուզվող տղամը, տուն։ Եղել է չէ վտանգավոր գոտում։ Այո։ Կուզես էլի լինես։ Կուզես էլի լինես վտանգավոր գոտում։ Ես լավ ծանոթներ ունեմ։ Չէ։ Լավ, դու քեզ տեսնում ես այսօր վտանգավոր գոտում։ Ամեն ինչ հնարավոր է։ Փոխանցի, լավ։ Այսօր իմ հարցերն էլ չի գալիս։ Դու լրջացրեցիր ինձ, ասեմ, խի, որովհետև երբ որ մերին դուրս եկավ, դու ինձ անձամբ մոտեցար, ասեր, ես ինձ մեղավոր եմ զգում, ինչի՞։ Չգիտեմ։ Երբեք ոչ մեկի մեղքը մի վերցրեք ձեր վրա։ Լուրջ, ինչն էր պատճառը, որ դու էիր մերի հետ վտանգավոր գոտում։ Այո։ Երբեք չի կարող պատճառ լինել, հա՞։ Գիտես ինչ, ազգն էլ ա մեկ-մեկ սխալվում, առավել ևս, երբ որ բեմում ունեինք պատրաստի երգչուհի, ես այդ խոսքերից չեմ համացում, ես կուզենամ Մերիին մեկ անգամ ևս ծափարենք։ Սա կողմնապահություն չի, սա անձնական կարծիքա, որ ես հենց հիմա արտահայտեցի։ Լավ, Պետրոս, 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 ես քեզնից նենց սպասում եմ այդ հարցի պատասխանը։ Քո կարծիքով ովքեր կլինեն այսօր վտանգավոր գոտում, անուններ դու։ Մի սպասի, այսքան մարդ չասեց, ես պետք է ասեմ, չգիտեմ։ Ես քեզնից սպասում էի, քո կարծիքով եթե ասեր անունը, դա նեղանալու էին, չէ։ Չէ, նեղանալու համար չէ, սովորեք չնեղանալ։ Չես կարող ասել նման բան։ Սիրելի բարեկամներ, իսկ հիմա ժամանակն է ամփոփել հեռուստադիտողի քվեարկության արդյունքները։ Սկսենք Հայաստանի երկրորդ քաղաքից, Գյումրի, Պետրոս Պետրոսյան։ Ինչպես միշտ, հիացրեցիր և զարմացրեցիր Լեյլային։ Ըստ նրա, դու ամեն անգամ ստեղծագործական մոտեցում ես ցուցաբերում և երկը համապատասխանեցնում ես քո կերպարին, քո աշխարհին և զգացողությանը։ Եվ որ շատ կարևոր է, դու չես կրկնօրինակում։ Ուսուցիչը, այսինքն Քեցյանը, հիշեց Ջիվանու խոսքերը Ագրաղվի և այն սոխակի մասին, հիշում ես։ Ես էլ առաջ անգամ լսել, դուրը շատ եկավ, շնորհակալություն կրթելու համար ուսուցիչ։ Նա քեզ շնորհակալություն հայտնեց ինքնատիպ գեղեցիկ կատարման համար և վստահություն հայտնեց, որ դու կլրացնես փոքրաթիվ սոխակների շարքը։ Հեռուստադիտող ասաց, որ դու վտանգավոր գոտում դու չես, Պետրոս, նստի։ Մի խոսքով դու նախագծում ես, Պետրոս։ Շնորհակալ եմ։ Եվա Եգանյան, գերազանցեր, ապրես, այսպես ասաց հենց ինք, հենց առաջին օրվանից քո երգեցողությանը սիրահարված մաեստրո Ռուբեն Ալթունյանը։ Մխիթարը բարձր գնահատեց քո գեղեցիկ կատարումը։
դու պահպանել ես քո ինքնատիպությունը եւ չես փորձել նմանվել որևէ մեկին։ Շատ գեղեցիկ երկեցի, չնայած որ այդքան էլ չկպավ Լեյլայի սրտին։ Ես Լեյլայի բառը արտասանեցի մեծատառով։ Ես չգիտեմ, թե որտեղ էր այդ ժամանակ Լեյլայի սիրտը, միգուցե լեռներում էր, բայց գիտեմ, որ դու, Եվա ջան, վտանգավոր գոտում ես, արի։ Այ։ Մոնիկա Նազարյան, երկը կարծես քեզ համար գրված լիներ, շատ հուզիչ և զգացմունքային երգեցողություն էր։ Ժյուրին նկատեց, որ դու ավելի հստակեցրել ես և հղկել ես քո խաղիկները, և դա շնորհիվ այն բանի, որ սկսել ես երգել շատ գեղեցիկ և հրաշալի հայու նման։ Իսկ ոն հերոստատիտողը քեզ այնպես է քվեարկել, որ դու հիմա նախագծում ես նստի։ Շնորհակալություն։ Մասիս Հունանյան, հաջոն, Մասիսը գտավ իր երգը, ասաց նախագծի ընթացքին հետևող Ռուբեն Ալթունյանը, ելույթը դուր եկավ նաև Լեյլային, նրան ուրախացրեց քո ուսերի խաղը, մի հասկացար, որ մարմինը կարևոր բան, այսինքն ուսերդ մեկին ուրախացնում, ոտերդ մեկին, անցյալդ մեկին կարա ուրախացնում, մի խոսքով, Լեյլային ուրախացրեց քո ուսերի խաղը և նա ասաց, ջան, այսինքն ուսերդ լավն է, եթե ուսերդ խաղերի մարդումը ծնվում այդ հոգեվիճակ, որ ասի ջան, ուրեմն կարաս էլ չէր քեզ ուսերով մենակ կարաս սենց խաղեր տաս։ Ես տենց եմ կարծ։ Իսկական հայ տղամարդու կեցվածք ունեիր, բայց խի ունեիր, հետ արկիրա։ Երկդ քեզ համապատասխան էր և դու կարողացար էշխով կատարել, միայն թե կային կախ նոտաներ և շնչի կայունացման խնդիր, քեզ խորհուրդ տվեցին շտկել դրանք, շտկել նախագծից դուրս, թե նախագծում։ Եթե լքես նախագիծը, անպայման շտկիր դրանք, ճիշտ եմ ասում եւ, ասա որ ստե ինչ լավա, հա, դու արդեն ապրեցիր այդ պահին, հիմա դրանք տանջվում են, է, հա, ուր էի հասե, ես ինչ գրած, հասկացար, Մասիս, դու ուրեմն հասկացա, քո ասելու, արի ստեղ, տենց ես ասում չէ, դու վտանգավոր գոտում չես, նստի։ Շնորհակալ եմ։ Լավ, Մելինե Խաչատրյան, սկսեմ ձեզ չտանջել, հերիքա, լավ, Մելինեն ճիշտ կարդացի, չէ։ Շատ գեղեցիկ երգ երգեցիր, որն իր մեջ ունի կյանք և իմաստ, ելույթի դանդաղ մասը կամ միջնամասը շատ բարդ, բարդեր և գեղեցիկ, իդեպ, ակապելան քեզ մոտ լավ է ստացվում, միայն թե քեզ խորհուրդ տվեցին աշխատել ձայնիդ պնդության վրա։ Մեխիթարը կրկին խոստովանեց, որ փորձերի ժամանակ ավելի լավ ես երգել, իսկ Ռուբեն Ալթունյանը շնորհակալություն հայտնեց երգի մեղեդին և խառակցերը գեղեցիկ հրամցնելու համար։ Ես շատ ցավում եմ, Մելինե ջան, ցավում եմ, որ դու փորձի ժամանակ ավելի լավ ես երգում, քան համերգի, դրա պատճառով դու նախագծում չես, այլ դու հիմա գտնում ես վտանգավոր գոտում։ Նստի, դու նախագծում ես։
Շնորհակալություն։ Անի Հաջացյան։ Մի անգամից գրավեցիր բեմը քո վեհությամբ, այսպես արտահայտվեց Լեյլա։ Ելույթը զարմացրեց Մխիթարին։ Պատրաստ լինելով հանդերձ թույլ տվեցիր սխալներ, որոնք չէին արել փորձերի ժամանակ։ Նա ափսոսաց, շատ ափսոսաց դրա համար, բայց ընդհանուր առմամբ գոհ մնաց։ Կարևորն այն է, որ քեզ մոտ առաջխաղացում կա և դու սկսել ես երկն ավելի լավ զգալ։ Ժյուրին գտա, որ քեզ խանգարեց հուզմունքդ։ Հուզմունքն ամեն տեղ է խանգարում, նույնիսկ վտանգավոր գոտում։ Իսկ դու, Անի ջան, դու վտանգավոր գոտում ես։ Մավր Մկրտչյան, դու դարձար հին մավրը, որը խեղդում էր Դեզդեմոնային, կես լուրջ, կես կատակ, ասաց Ռուբեն Ալթունյանը, ըստ նրա քեզ թիթիզ երգեր չեն սազում, փոխարենը հաջողվում է նման ծանր երգեր մատուցել։ Լեյլան քեզ մոտ լարվածություն նկատեց և խորհուրդ տվեց ավելի շատ պարապել ուսուցիչների հետ։ Դե դու ունես հրաշ կոկորդ, հրաշ խաղիկներ և նա քեզնից ակնկալում է հասուն կատարում։ Ընդհանուր առմամբ ժյուրին գոհ է քո ելույթից, ժյուրի գոհ լինելը շատ քիչ է, պետք է գոհ լինի նաև հեռուստատողը, իսկ նրա վիճիրը ես հիմա չեմ ասի մավր։ Արման Խաչատրյան, Մխիթարը կրկին զարմացավ, փորձերի ժամանակ ավելի կոկիկ և վստահ էր երգում, ըստ նրա բեմի ինչ-որ բան խլում է ձեզանից, մի քանի տեղ խաղը սայթակեց հուզմունքիդ պատճառով, լավ երգեցիր, ուղղակի պակասեց ներսի զգացողությունը, քեզ խորհուրդ տվեցին աշխատել կրծքային ռեգեստրի վրա, դու ունես գեղեցիկ հզոր ձայն և կարող ես լինել մեծ դիապազոնով երգիչ, դս ինչ բառ ասում, երգիչ, իհարկե կարող ես, բայց մենք դա կտեսնենք, եթե մնաս նախագծում, իսկ դու թարսի նման ցավում եմ, շատ եմ ցավում, դու թարսի նման պիտի սպասես ոնց որ մավրը։ Վարդուհի Գրիգորյան, դու երգեցիր յուրաքանչյուրի համար, մաքսիմալ տեղ հասցրեցիր երգդ և խանդավառեցիր հանդիսատեսին։ Լեյլան խոստովանեց, որ շատ է սիրում քո երգեցողությունը, որը պակասում է շատ-շատ երգչուհիների մոտ։ Շատ գեղեցիկ երգեցիր, մի փոքր շնչի խնդիր ունեցար, բայց դա չազդեց քո կատարման վրա։ Ռուբեն Ալթունյանը քեզ համարեց նախագծի ամենահայուհի մասնակիցը, իսկ Մխիթարը ամենահայուհի չինացի մասնակիցը։ Դու պատկերացնում ես, եթե չինացիները քվեարկեին քո օգտին, դու միանգամից կդառնար նախագծի հաղթող։ Գտի քո կյանքի չինացում։ Եթե մի խոսքով երեքից մեկը վտանգավոր գոտում է, մավր, Արման, Վարդուհի, մավր, ախրիդ կան ասացինք, որ աշխատես քեզ վրա, տեսար ինչ եղա։ Լավ, վերջին անգամ մի բան ասա, ինչ ես ասում։ Հարիստը։ Երեքով եկեք էստեղ։ Ոնց ոչ մի բան։ Մի բան ասա։ Չէ, ուզում է ես է ողջունը։ Ում։ Ծնողներիս, ընտանիքիս։ Լավ, եթե ողջունում ես, միացիր չորս ընկերներիդ։ Մավրը նախագծում է։ Արման, թե Վարդուհի։ Արման, դու տեսել ես ջազում միայն աղջիկներն են ֆիլմը։ Չես տեսել, հեսա որ առանձնանան կպատմեն։ Չես տեսել ֆիլմը։ Ջազում միայն աղջիկներն են։ Արման, ասում եմ, ջազում միայն աղջիկներն են։
ժողովրդականում միայն աղջիկներն են։ Դե պարզվեց արդեն վտանգավոր գոտու մեր երեք գերեզկուհիները՝ Վարդուհի, Անի, Եվա, ով է լքում նախագիծը աղջիկներից, նրա անունը դե դու մազից կախված ես հիմա, ասա, պատկերացրու որ դու նախագծից դրսում ես ու ասա քո վերջին խոսքը։ Վերջի խոսքը շնորհակալություն բոլորին, ժյուրի անդամներին։ Չես լացում։ Չէ։ Հա, շարունակեք։ Ժյուրի անդամներին, հեռուստադիտողին, էկրանից այն կողմ աշխատած բոլոր մարդկանց շատ խորը շնորհակալություն։ Փոխանցի Անին։ Անի ջան, դու քո վերջին խոսքը։ Նույնպես շնորհակալություն եմ հայտնում բոլորին իմ այստեղ գտնվելու համար։ Եվ ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր ինձ շատ են սիրում։ Դե, այսքանը։ Փոխանցեք Եվայի։ Ես էլ պիտի կրկնվեմ ու նույնն ասեմ։ Տարբերվի, դու ախր միշտ տարբերվում ես։ Շնորհակալ եմ բոլորին, թե հեռուստադիտողներին, թե բոլոր մարդկանց, մեր ժյուրին, անկեղծ, դու գնա, դու նախագծում ես, անկեղծ, դու նախագծում ես, Եվա, փոխանցիր խոսափողը, դու նախագծում ես, այդ ձեր կարծիքով, ում մոտ ավելի անկեղծ ստացվեց հրաժեշտի խոսքը, Վարդուհու, թե Անի։ Ой, Астуасия. А? Ես իմ ներքին ձայնի հետ եմ խոսում, հա? Ոնց եք զզվում ինձ, չէ՞ իմի։ Դուք երկուսով էլ լքում եք խոսքով Վարդուհի, դու թաթիկո վրա և միացիր քո ընկերներին, դու նախագծում ես։ Հպարտություն, մեծություն, գեղեցկություն, սա մրցույթ է, երբեք ոչ մի բանի համար քեզ մեղավոր մի զգա, դե ինչ երկենք, թե ուղղակի ասես վերջին խոսքը, կարող ենք երկել այսօր։ Այո, իհարկե։ Իհարկե երգում ենք, որովհետև դու ուժեղ ես, դե ինչ, սիրելի երեսաթող, մեկ անգամ եւս ծափարենք մեր շատ սիրելի Անին, իհարկե նա մրցութային համերգներում չի լինել, բայց նա միշտ իր գեղեցիկ երգով եւ յուրաքանչյուր համերգին նա մեր կողքին կլինի, որտեղ մենք միշտ նրա տեսակի ու նրա ձայնի պակասը միշտ կունենանք։ Դե ինչ, սիրելի, շնորհակալություն քո ամեն ինչի համար։ Ձեզ էլ։ Քեզ հաջողություն եմ մաղթում եւ վայելենք քո, բայց մինչ վայելելը, ամեն դեպքում ես մեծ սիրով մեկ անգամ եւս անցում կկատարեմ քո անցած ճանապարհին, լավ, վայելենք միասին։ Այն։ Խնդրեմ։ Սարեր կաղաչեմ, իչեք ծածրացեմ, Վարպատ երը ծրտիս մեջ է, այրում է ինչպես կրակ, ճախրում ես դու աչքի սարաչ, ամբեց կորավ լուսնկան, արդեր մատեր,
Ցելի հերսաթող բարեկամներ, մենք իհարկե տեսանք Անի անցած ճանապարհը, ճանապարհը իհարկե, որ իր մեջ կրմեր հպարտություն, ու ամենակարևորը ճանապարհ, որ դեռ շարունակվելու է, որովհետև նա երկելու է ժողովրդական։ Դե ինչ, նախագծում մնացին 8-ը, հետևենք նրանց, մրցույթը դառնում է թեժ, իսկ վտանգավոր գոտին ցավոտ։ Կհանդիպենք, իսկ մենք հիմա վայելենք գեղեցկու գեղեցիկ երգը, խնդրեմ, ծափահարություններ, Անի Աջաթյան! Բարի դեմքի զովարը, բնանա բույնա զենուս, բարի դեմքի զովարը, բնանա բույնա զենուս, բարի դեմքի